attraktive Exterieure bauen zu lassen. Für die Region Haras Mutari. Շնորհակալ եմ շատ սիրելի հայրենակիցներ, նախ շատ ուրախ եմ ձեզ տեսնելու համար և այս առիթը շատ կարևոր է, այս շփումները պարոն դեսպանն ասեց արդեն, թե մենք ինչ հանդիպումներ ենք ունեցել, չնայած ենթադրում եմ լրատվամիջոցներից դուք արդեն գիտեիք. Տնտեսական համաժողովը հետաքրքիր միջոցառում էր, լավ անցավ և ես երկու տպավորություն եմ ուզում կիսել ձեզ հետ, որը այսպես ասած կտեղավորեմ չինական երկու ասացվածքների միջև կամ արտահայտությունների, որից մեկը գիտեի նախկինում, մյուսը այսօր իմացա, Չինաստանի ներկայացուցիչի ելույթի ժամանակ. Առաջինը այն է, որ շատ հայտնի հանգամանք է, որ ճգնաժամ բառը չինարեն, եթե ճիշտ եմ հիշում, թարգմանաբար նշանակում է հնարավորություն. Երկրորդը հետևյալն է, որ Չինաստանի ներկայացուցիչը իր խոսքում ասաց, որ չինական միասացվածք բարձրաձայնեց, որը հետևյալն է. Նա ով առաջ չի գնում, նա հետ է գնում. Եվ կարծում եմ, որ այս երկու ասացվածքները մեր այսօրվա իրավիճակի և ընդհանրապես մեր պատմության համար, հատկապես վերջին 30 տարվա պատմության համար շատ կարևոր են, որովհետև ի վերջո խնդիրը հետևյալն է, ինչ անել են իրավիճակի հետ, որում մենք այսօր գտնվում ենք, պետք է խոստովանել, որ իրավիճակը պարզ չէ, իրավիճակը բարդ է, և ընդհանրապես, եւ այդ բարդ իրավիճակը բարդանում է նրանով, որ աշխարհում նույնպես շատ բարդ իրավիճակ է ստեղծված, բոլոր հակասությունները սրվել են, խորացել են, և կարծում եմ, որ եթե մենք կարողանանք հաղթահարել ինքներս մեզ, նկատի ունեմ, որ պետք է արձանագրել, որ մեր տրամադրությունը հասկանալի պատճառներով այնքան էլ լավ չի, բայց եթե մենք կարողանանք հաղթահարել ինքներս մեզ և կարողանալ ցանկացած ճգնաժամի մեջ տեսնել հնարավորություն և արձանագրել, որ տեղում մնալ հնարավոր չէ, որովհետև կամ պիտի առաջ գնանք, կամ հետ գնանք, և պետք է արձանագրել, որ պետք է առաջ գնալու հնարավորություններ փնտրել, հասկանալով, որ դա այդքան էլ հեշտ չի։ Եվ պիտի ասեմ, որ մեր կառավարության նպատակը և նպատակադրումը հենց դա է, որպեսզի մենք կարողանանք առաջ գնալ, նկատում եմ Հայաստանը, հայ ժողովուրդը, Լեռնային Ղարաբաղը, բայց սրա համար պետք է շատ լուրջ աշխատել, հասկանալով, որ կան շատ խորը և լուրջ բարդություններ, սա իհարկե նորություն չէ, ոչ մեկիս համար նորություն չէ, բայց 44-օրյա պատերազմից հետո իրադրությունը որոշակի նեգատիվ փոփոխություն է կրել, և մենք պետք է նաև կարողանանք ճիշտ մոտենալ հարցին, թե ինչպես կառավարել այդ իրադրությունը։ Ես գիտեմ, որ շատ են հարցերը մասնավորապես Բրյուսելում տեղի ունեցած վերջին հանդիպման մասին, պիտի ասեմ, որ այդ հանդիպման ընթացքում ամենակարևոր կամ մեզ հուսող ամենակարևոր հարցերի վերաբերյալ մեզ չի հաջողվել ընդհանուր դիրքորոշումներ արձանագրել, խոսքը մասնարապես Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի վերաբերյալ է, բայց մյուս կողմից էլ մենք երկուստեք և Ադրբեջանը և Հայաստանը արձանագրում են խաղաղության հասնելու և խաղաղություն արձանագրելու իրեն ցանկությունը, բայց ինչպես այսօր ֆորումում ասացին ելույթի ընթացքում, բացարձակապես բոլորը խաղաղություն են ուզում,
Ընդ որում ես մի ժամանակ մտածում էի, որ գուցե պետք է բաժանել երկու մասի երկրներ կամ քաղաքական գործիչներ կամ լիդերներ, ովքեր անկեղծ են խաղաղություն ուզում, եւ երկրներ քաղաքական գործիչներ, ովքեր ոչ այդքան անկեղծ են խաղաղություն ուզում, ձևի համար են ասում, որ խաղաղություն են ուզում, բայց իրականում հնդացած համոզում են, որ բոլորն էլ ամենայն անկեղծությամբ խաղաղություն են ուզում եւ կայունություն են ուզում։ Այլ բան, որ յուրաքանչյուրը խաղաղություն ասելով հասկանում է իր ընկալումը, խաղաղության իր պայմանները, խաղաղության իր ֆորմուլան, խաղաղության իր արդյունքները, խաղաղության իր մտնոլորտը։ Եվ այստեղից է, որ ծագում են կոնֆլիկտները, եւ բոլոր կոնֆլիկտները ծագում են խաղաղության մղումից։ Ըստ էության, որն է Ադրբեջանի տեսակետը, Ադրբեջանի տեսակետը հետևյալն է, որ Լեռնային Ղարաբաղի խնդիր լուծված է եւ այլևս քննարկելու բան չկա։ Մեր դիրքորոշումը եւ ակնհայտորեն միջազգային հանրության դիրքորոշումը չի համընկնում Ադրբեջանի դիրքորոշման հետ, որովհետեւ այս սեգմենտում ակնհայտ է, որ այս դիրքորոշումը չեն կիսում, մասնավորապես Ռուսաստանի Դաշնությունը։ Ես ուզում եմ մեր ուշադրությունը հրավիրել այն փաստի վրա, որ ապրիլին իմ պաշտոնական այցի արդյունքներով Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ մենք ստորագրեցինք հայտարարություն, որտեղ արձանագրված էր, որ մենք պետք է համագործակցենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման ուղղությամբ։ Այսինքն Ռուսաստանի Դաշնությունը արձանագրում է, որ կա հիմնախնդիր, որը պետք է կարգավորել, եւ սա տրամաբանական է, որովհետեւ եթե հիմնախնդիր չլիներ, օրինակ Ռուսաստանի Դաշնության խաղապահ ուժերը չէին գտնվի Լեռնային Ղարաբաղում։ Ինչ վերաբերվում է տարածաշրջանային կոմունիկացիաներին, ես պիտի ասեմ ձեզ, գիտեք, երբեմն խոսակցությունների ժամանակ մենք արձանագրում ենք, որ կարծես թե ունենք ընդհանուր տեսակետներ ճանապարհների բացման վերաբերյալ, եւ պայմանականորեն մենք դա անվանում ենք հայկական խաչմերուկ նախագիծ, եւ ուզում եմ ասել, որ այստեղ ես հասկանում եմ, որ շատ վախեր, մտավախություններ կան, բայց պիտի իմ միանշանակ համոզմունքը արձանագրեմ, որ ճանապարհների կոմունիկացիաների բացումը Հայաստանի Հանրապետության տարածքով եւ Հայաստանի Հանրապետության համար միանշանակ մեծ ձեռնտու է։ Նրանք, ովքեր տնտեսական գործունեությամբ են զբաղվում, նրանք կարող են ասել, Հայաստանում առավել եւս, նրանք կարող են ասել, թե կոմունիկացիաների, տրանսպորտ, երկաթուղու ճանապարհների առկայությունը ինչքան է փոխում բավականին շատ բան։ Ես ձեզ մի բան ասեմ, վերջերս մենք մի հետազոտություն ենք արել, կապված, քանի որ գնաճը բնականաբար մեզ շատ հուզում է նաև հատկապես պարենամթերքի գների թեմա։ Եվ մենք հետազոտություն ենք արել, որ մենք տեսնում ենք, եւ դա նորություն չէ, եւ մենք տեսնում ենք, որ միջինում Հայաստանում սննդամթերքը օրինակ ավելի թանկ է, քան շատ երկրներում։ Եվ մենք, երբ որ փորձում ենք հասկանալ սրա պատճառը ինչ է, գալիս ենք հասնում ենք տրանսպորտային խնդրին, որը այսօր ավելի է սրվել։ Դուք գիտեք, նույնիսկ մինչև Ուկրաինայի շուրջ իրադարձության զարգացումը, կովիդից հետո, օրինակ տրանսպորտային գները թանկացել էին, համոզված եմ, հատկապես Վլադիվաստոկում ապրողները, ովքեր առան, ասենք կոնտեյներների պակաս էր առաջացել, դրա արդյունքում գները պահանջարկը մեծացել էր, գները բազմապատկվել էին։ Եվ դրա արդյունքում առաջին հերթին, ճիշտ է, բիզնեսի համար են դժվարություններ առաջան, բայց այս ամենից առաջին հերթին տուժում են սպառող քաղաքացիները, ովքեր սոցիալական ամենախոցելի շերտը ամենաշատն է խոցում։ Հիմա հարց կարող է ծագել, մարդիկ կարող են հարցնել, ասել, բա օրինակ ենթադրենք Մսիգին ինչի է թան, էդել հո դրսից չեն բերում։ Ճիշտ է, միսը դրսից չեն բերում, չնայած նաև բերում են, բայց կերն են, անասնակերն են դրսից բերում, որովհետև հիմա նույն սկսած ձկից, այդ ձկան ֆերմաներից, վերջացրած խոզաբուծությունով եւ այլով մի հսկայական մաս բանի, կերի ներմուծվում է արտերկրից։ Մանավանդ, երբ որ կերի արտադրության պրոբլեմա ունեմ, խոշոր եղջերավոր անասունների համար էլ շատ դեպքերում բերում են եւ այլն, եւ այդպես շարունակ։ Բայց ասածս էս չէ, եւ տրանսպորտային կոմունիկացիաների բացումը մեծ ձեռնտու է։ Եթե որևէ բան մեզ ձեռնտու է, մենք չենք կարող այնպիսի լուծումների գնալ, որ
Միայն մեզ ա ձեռնատու, մնացած բոլորին ձեռնատու չի, միայն մեզ ա ձեռնատու։ Եվ այս պատճառով մենք ասում ենք, որ մենք շարգրգրված ենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացմամբ, եւ ինչպես օրինակ Իրանի Իսլամական Հանրապետությունից, Վրաստանից Հայաստան կարող է մուտ գործել եւ ելք անել տրանսպորտային միջոցներ, մենք դեմ չենք, ընդհակառակը կողմ ենք, որ նույնը տեղի ունենա Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ։ Եվ այս հարցի շուրջ դեռևս չի հաջողվել վերջնական համաձայնության գալ, դա կապված է որոշ, այսպես ասած, իրավական կարգավորումների հետ, որտեղ մեր տեսակետները դեռ վերջնականորեն չեն համընկել, բայց ես ուզում եմ շատ հստակ ասել, որ այս հարցում համաձայնության գալուց հետո մենք շատ արագ եւ երթուղիների հարցը կլուծենք, եւ գործնական ճանապարհների բացման հարցը կլուծենք, ինչը եւ նախատեսված է հունվարի 11-ին 21 թվականի Ռուսաստանի նախագահի իմ եւ Ադրբեջանի նախագահի միջև ստորագրված ԱԴԵՌԱԿՈՄ հայտարարությունով։ Սահմանների դեմարկացիայի դելիմիտացիայի պրոցեսը սկսել է, սա էլ հարթ գործընթաց չի, պետք է հասկանանք, որ բարդ գործընթաց է։ Այս ամեն ինչ ինչի համար եմ ասում, էլի այդ ֆոնին, որ ով առաջ չգնում, հետա գնում։ Այսինքն, եթե մենք նույնիսկ նույն տեղում կանգնած ենք, մենք միևնույնն է հետ ենք գնում։ Սա մենք չենք զգում այդ պահին, այդ ընթացքը չենք զգում, բայց գալիս է մի պահ, երբ որ դա արձանագրվում է, դրա համար մեր տրամադրվածությունն ենա, որ ինչքան էլ դժվար լինի, գնանք առաջ։ Ես նաև ձեր աջակցությունն եմ ակնկալում և մեր ժողովրդի ամբողջ հայության աջակցությունն եմ ակնկալում այս գործընթացում, որովհետև ցավոք մենք երկար ժամանակ այն տպավորության մեջ ենք եղել, որ եթե հետ չենք գնում, կամ կարելի է տեղում կանգնած մնալ, կամ տեղապտույտի մեջ մնալ, իրականում դա այդպես չի, կամ հետ են գնում, կամ առաջ են գնում, մեր առաջարկն է նա, որ գնանք առաջ, այսքանը որպես նախաբան, բայց ես ասում եմ, ճիշտ կլինի, որ դուք հարցեր տաք, որ հնարավորինս կոնկրետ հարցեր տաք, որպեսզի ես ձեր հարցերին հնարավորինս կոնկրետ անդրադառնամ, շնորհակալ։ Հարո վարչապետ, Վահան Երանոսյան, պատվավոր Թոշակառու։ Ինձ շատ հետաքրքրում է, դուք ձեր ելույթում անդրադարձաք նույնիսկ անվանումը հայկական խաչմերուկ ասացիք, ինչին կբերի մեր սահմաններին, ինչ վտանգ է սպառնում Սյունիքի մարզի համար այդ ճանապարհի բացում, որը գնալու է Թուրքիայից, ինչքան մենք գիտենք, դեպի Ադրբեջան։ Ես ես ուղիղ ուզում եմ ուղիղ և պատասխանատու ասել, որ ճանապարհի բացում, այն ճանապարհը, որի մասին ես քիչ առաջ ասացի, ոչ մի սպառնալիք Հայաստանի համար և Սյունիքի մարզի համար չի ստեղծում։ Ընդհակառակը, ճանապարհի բացումը կբերի անվտանգության և կայունության լրացուցիչ երաշխիքներ, այլ բան, որ ադրբեջանական խոսույթի մեջ երբեմն մտնում են արտահայտություններ, նախաձեռնություններ, որոնք բացահայտում են որոշակի վտանգներ ադրբեջանական խոսույթի մեջ, օրինակ խոսում եմ միջանցքի մասին։ Ես ուզում եմ շատ հստակ լինի, որ մենք Հայաստանի Հանրապետության տարածքով որևէ միջանցք որևէ մեկին չենք տալու։ Ես ուզում եմ սա մենք բոլորը շատ հստակ արձանագրենք, բայց մենք ճանապարհ տալու ենք և ճանապարհ բացելու ենք և պատրաստ ենք դա անել ցանկացած պահի։ Ես ամենայն պատասխանատվությամբ ասում եմ, մենք նաև առաջարկներ ենք փոխանցել, որ պահին Ադրբեջանը այդ առաջարկները ընդունի, արդեն այդ առաջարկների հիման վրա կարելի է կոնկրետ փաստաթուղթ ստորագրել և շատ արագ, ինչքան հնարավոր է արագ իրագործել այդ պայմանավորվածությունը, եւ հավաստիացնում եմ, դա ոչ մի սպառնալիք չի ստեղծում։ Այսինքն, ձեր հարցի ուղիղ պատասխանն է, ճանապարհների բացումը ոչ միայն սպառնալիք չէ Հայաստանի Հանրապետության համար, այլև շատ օգտակար է Հայաստանի Հանրապետության համար, Ադրբեջանի համար էլ օգտակար, Թուրքիայի համար էլ օգտակար, բայց ես ուզում եմ ասել, այդ խոսույթի տարբերությունն ի՞նչ է,
որ Ադրբեջանը ուզում է, որ տարածաշրջանային կոմունիկացիաները բացվեն այնպես, որ Հայաստանը շարունակի մնալ շրջափակման մեջ։ Այս պարագայում ես հիմա հասկանում եմ, գուցե ասածս, ես հիմա շատ էական նրբերանգներ չեմ բացում, բայց այդ դա սպառնալիք է, երբ որ ճանապարհը բացվի, այսինքն ուրիշները ռեալ կոմունիկացիաներից օգտվելու հնարավորություն ունենան, Հայաստանը ռեալ հնարավորություն չունենա։ Իսկ ես ձեզ մի բան ասեմ, հենց նույն ամենակարևոր հանգամանքներից մեկը, մենք ինչ նկատի ունենք տարածաշրջանային կոմունիկացիաների բացում, դա նշանակում է օրինակ մեր պատկերացմամբ, որ Հայաստանը Ադրբեջանի տարածքով երկաթուղային կապ է ստանում Ռուսաստանի հետ։ Դուք, ես համոզված եմ, ձեզնից շատերը բիզնեսի մարդիկ են և պատկերացնում են, թե ինչ է նշանակում երկաթուղային կապ։ Ավտոմոբիլային կապ Ադրբեջանի տարածքով Ռուսաստանի Դաշնության հետ։ Այսօր ամբողջ Հայաստանի տնտեսությունը Վերին Լարսի ճանապարհից է կախված։ Իհարկե ես շատ շնորհակալ եմ և մեր ռուսաստանցի և մեր վրաց գործընկերներին, որոնք ես ընթացքում նույնիսկ հիշում եք, որ հեղեղել էր, քանդվել էր, օպերատիվ, այնպիսի օպերատիվությամբ արձագանքեցին մեր խնդրանքներին, որ ըստ էության այս տարի մենք համարյա չզգացինք, բայց առավել ևս հիմա, երբ որ Ուկրաինա շուրջ ստեղծված իրավիճակով, սև ծովով բեռնափոխադրումների մի մասն էլ տեղափոխվել է ցամաքային և ասում է Վերին Լարսում։ Այսինքն մեր բեռնափոխադրումները քիչ են, այլ միջազգային բեռնափոխադրումների մի մասն էլ տեղափոխվել է այդտեղ։ Եվ այս առումով ուզում եմ արձանագրել, որ ես օրինակ շատ կուզեմ, որ կարողանանք հասնել նրան, որ այդ ճանապարհները բացվեն։ Եվ դա ես անհնար չեմ համարում։ Երրակոմ, ես այսօր ասեցի, Երրակոմ աշխատանքային խումբը մեր Ռուսաստանի և Ադրբեջանի փոխվարչապետերի ղեկավարությամբ բավականին լավ աշխատել է, ոնց որ, բայց նյուանսներ կան, որոնք թվում է, թե 90% համաձայնեցված է, մնացել է 10%-ը, բայց երբեմն 10%-ը ավելի կարևոր է, քան 90%-ը, բայց մենք շարունակում ենք աշխատել։ Սպառնալիք ուրիշ բանի մեջ կա, սպառնալիք կա հետևյալի մեջ, տսամանագծման և սամանազատման հետ կապված հարցերում։ Օրինակ տեսեք, երբ որ Ադրբեջանը օգտագործում է արևելյան Զանգեզուր արտահայտությունը, ճիշտ է, միջազգային հարթակներում ինքը ասում է, որ ես բանը ոչ մի տարածքային բան չունեմ, պահանջ չունեմ Հայաստանից, բայց օգտագործելով արևելյան Զանգեզուր արտահայտությունը, ինքը բնականաբար նկատի է առնում, որ գոյություն ունի նաև արևմտյան Զանգեզուր։ Եվ այստեղ էլի ինքնին ոչ մի բան չի նշանակում, բայց այս ամենի տակ թաքնված բաներ կան, թաքնված նկարտումներ կան։ Եվ սահմանագծման և սահմանազատման հարցերի հետ կապված, իրանք անընդհատ ասում են, չգիտեմ, 23 թվի քարտեզի վրա կամ չգիտենք, ընդհանրապես տարբեր կարծիքներ կան, թե սահմանագծումն ու սահմանազատումը որ թվի քարտեզների հիման վրա պիտի լինի, ասում են 23, ասում են 21, ասում են 75, ասում են 69, մենք ասում ենք, որ սահմանագծումն ու սահմանազատումը պիտի տեղի ունենա իրավական ուժ ունեցող փաստաթղթերի վրա, որովհետև քարտեզը իրականում նկար է, քարտեզը նկար է, որտեղ արտահայտված են իրավական ուժ ունեցող որոշումները, քարտեզ ցանկացածը կարող է նկարել, մենք հիմա կարող ենք հավաքվել, ինչ որ մի քարտեզ նկարել, այդ քարտեզը ինչքանով իրավական ուժ ունի, դա է կարևոր, պետք է խորանալ դրա տակ ինչ իրավական որոշումներ են դրված։ Եվ ադրբեջանական դիրույթում հայտնվում են տենց ձևակերպումներ, արտահայտություններ, թե այդ 20 չգիտեմ որ թվի քարտեզը ցույց է տալիս, որ Զանգեզուրը ապօրինի տրվել է Հայաստանին, թե բանը օրինակ ինչ-որ քաղաքներ կամ ինչ-որ բնակավայրեր ապօրինի տրվել են Հայաստանին 21 թվին կամ 23 թվին և այլն և այլն, և սա իհարկե դեստրուկտիվ մոտեցում է, և նաև, բայց մյուս կողմից բացահայտում է այն ներքին սպառնալիքները և նկարտումները, որ Ադրբեջանը ունի։ Բայց այնուամենայնիվ, ինչ պետք է մենք անենք, մենք պետք է առաջ գնանք և կարողանանք լուծել դեմարկացիայի հարցը, դելիմիտացիայի հարցը, կարողանանք լուծում գտնել Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրին և գնալ առաջ, որովհետև եթե առաջ չենք գնում, հետ ենք գնում։ Եկեք առերեսվենք բոլոր սպառնալիքների հետ։
բայց նաև հասկանանք ինչ ենք անելու, ոնց ենք առաջ գնալու, այն պայմանով, որ առաջ գնալը պարտադիր է, որտեղ եթե առաջ չգնացինք, հետ ենք գնալու, շնորհակալ եմ. Պարոն վարչապետ, շատ մեծ շնորհակալություն այսօրվա հանդիպման համար. Ինչպես է մեր հարաբերությունները Վրաստանի հետ, հնարավոր է, որ երկաթգիծը չերս Աբխազիա վերականգնում է։ Փառք հարցում մեր հարաբերությունները Վրաստանի հետ շատ լավ են, և ես կարծում եմ, որ այն դինամիկան, որ մեր երկրների հարաբերություններում հաստատվելա, շատ մեզ հիմք է տալիս մեծ լավատեսությամբ լցվել Վրաստանի հետ մեր հարաբերությունները, բայց ես ուզում եմ մի հիմնարար սկզբունք ասել, թե ինչու է լավ հարաբերությունները մեր և Վրաստանի, որովհետև մեր կառավարությունը առաջարկել է բանաձև Վրաստանի հետ հարաբերություններում, որ մեր հարաբերությունները պետք է հենվեն հետևյալի վրա. Հայաստանը սպառնալիք չի և չպիտի լինի երբևէ Վրաստանի համար, Վրաստանը սպառնալիք չի և երբևէ չպիտի լինի սպառնալիք Հայաստանի համար. Մեզ համար միասնությունը Վրաստանի շատ կարևոր է, և մենք Վրաստանում ապրող մեր հայրենակիցներին քաջալերում ենք, որպեսզի նրանք նպաստեն Վրաստան պետության ուժեղացմանը առաջին հերթին որպես Վրաստանի քաղաքացի, և սա մեր հարաբերությունների համար շատ լավ հիմք է ստեղծում. Երկաթուղու հետ կապված, դա ցավոք սրտի արդեն մեր և Վրաստանի հարաբերությունների հարց չի, դա Վրաստանի, այսինքն Վրաստանի և երրորդ կողմերի հետ հարաբերությունների հարցը. Եթե դա լիներ մեր և Վրաստանի հարաբերությունների հարց, ես համոզված եմ, որ մենք դա կլուծենք։ Պարոն վարչապետ, մեզ բոլորի շատ հետաքրքրումը գերիների վերադարձ հայրենիք, շատ են մամուլում խոսում, բոլորս էլ գիտենք, որ Ադրբեջանում շատ հայ զինվորներ կան, որոնք սպասում են տուն վերադարձին, ինչ կասեք դրա մասին։ Ես ձեզ մի բան ասեմ, դուք կարող եք համոզված լինել, որ այդ հարցը անընդհատ մեր ուշադրության կենտրոնում է, բոլոր մակարդակներում, և Ռուսաստանի հետ մեր շփումներում, և մնացած գործընկերների հետ շփումներում, և Ադրբեջանի հետ շփումներում։ Մեր դիրքորոշումը այն է, որ դա հումանիտար խնդիր է, որը պետք է լուծվի։ Շնորհակալ եմ։ Շատ ուրախ ենք, որ այսօր եկել եք։ Մենք ապրում ենք ստեղ վաղուց, երևի ես ամենաքիչ ապրողն եմ, մոտ 21 տարի, ստեղ բոլորը 40, 50, 60 տարիների ընթացքում գտնում ենք եկեղեցիում, որովոր երևի Դալնի Վաստոկում միակ եկեղեցին է, որովոր համախմբում է, մեզ իրոքից համախմբում է, դուք տեսեք։ Մեր հարգելի Գալուստը լավ հարց տվեց Ղարաբաղի, կները Ղարաբաղի չէ, Վրաստանի հետ կապնված, գիտեմ, երևի կուզնայի ձեզանից լսել, Հայաստանը որ կողմ է գնում, նա Զապդ, իրեն Վաստոկ, чьи усилия больше приносят пользу вот во всех этих переговорных процессах. Трехсторонний договор мы подписали 9 ноября, 10 числа. Сейчас у нас есть история, где западные, да, там, партнеры помогают и так далее. Но все-таки я думаю, это мое предположение, что, наверное, фундаментальный партнер Армении – это все-таки Россия. Вот если можно немного вот пошире на этот вопрос ответить. Даже не вопрос, а ваше видение движения Армении, ну вот, на там 5 лет, 10 лет и так далее. Спасибо. Շնորհակալ եմ շատ։ Տեսեք, Հայաստանը Եվրասիական տնտեսական միության անդամ է, և մենք 2018-ից ես վերահաստատել եմ մեր հետաքրքրվածությունը, միջայլոց ֆորումի ժամանակ ասացի, որ տնտեսական աճը ինքը նաև ԵԱՏՄ-ում մեր անդամակցության շնորհիվ է, ինչու, որովհետև ԵԱՏՄ-ում կա հետևյալ սկզբունքը, 3 ազատությունների սկզբունքը, ապրանքների գիծ ծառայությունների, կապիտալի և աշխատուժի ազատ տեղաշարժը, և հիմա շատերը ինչ-ինչ պատճառներով, որոնք Ռուսաստանում աշխատելու սահմանափակումներ ունեն, իրենք շատ ազատ տեղափոխվում են և արագ Հայաստանում են հաստատվում,
Եվ ինչը շատ պոզիտիվ է։ Հայաստանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ է։ Հայաստանը ԱՊՀ անդամ է։ Հայաստանը եւ Ռուսաստանը ռազմաստրատեգիական գործընկերներ են, եւ սրանով ավելի ինչ ասված է։ Այսինքն տեսեք, ես այդ հարցը անկեղծ ասած լավ չեմ հասկանում։ Հայաստանը ուր է գնում դեպի արևմուտք, թե դրա համար կա շատ լավ ինդիկատոր։ Մենք հայտարար ունենք, որ մենք ԵԱՏՄ-ից դուրս ենք գալու, մտնելու ենք Եվրամիություն։ Մենք հայտարարում ենք, որ ՀԱՊԿ-ից դուրս ենք գալու, մտնելու ենք ՆԱՏՕ։ Մենք հայտարարում ենք, որ ԱՊՀ-ից դուրս ենք գալու եւ մտնելու ենք, չգիտեմ, որևէ տեղ։ Ոչ, չենք հայտարարում։ Մենք տենց բան, մեր, այսինքն ոչ թե չենք հայտարարում, մեր մտադրություններում այդպեսի բան չկա։ Սրանով հարցը փակվում է։ Բայց այդ չի նշանակում, որ մենք հարաբերություններ չպետք է ունենանք այլ նույն Եվրամիության հետ, Միացյալ Նահանգների հետ, Իրան-Իսլամական Հանրապետության հետ, Չինաստանի հետ, Հնդկաստանի հետ։ Այո, մենք հիմա փորձում ենք հարաբերություններ կարգավորել Թուրքիայի հետ, Ադրբեջանի հետ։ Հիմա տեսեք, եթե այսպես շատ ուղղաձիգ նայենք, այսպես կներեք կամ շատ քառակուսի նայենք, նույն Վրաստանի հետ մեր հարաբերությունները։ Վրաստանը ոչ ԵԱՏՄ անդամ է, ոչ ՀԱՊԿ անդամ է, ոչ ԱՊՀ-ից դուրս է եկել կամ սառեցրել է իր գործունեությունը, ցավոք սրտի հայտնի 2008 թվականի հայտնի իրադարձությունների կոնտեքստում Վրաստանի Ռուսաստանի հարաբերություններում խնդիրներ առաջացան, բայց ինչ սա նշանակում է, որ մենք Վրաստանի հետ լավ հարաբերություններ չունենանք։ Հիմա հարց, Վրաստանի հետ մեր հարաբերությունները լավ, արդյոք մեր եւ Ռուսաստանի հարաբերությունների հաշվին է։ Արդյոք դրանով, երբ որ մենք լավացնում ենք մեր հարաբերությունները Վրաստանի հետ, դրանով մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ վատանում են։ Ընդհակառակը, ինչքան լավ է Վրաստանի հետ մեր հարաբերությունները, այնքան լավանում է Ռուսաստանի հետ մեր հարաբերությունները, որովհետև լավ հարաբերություններ Վրաստանի հետ նշանակում է ավելի մեծ ապրանքաշրջանառություն անխոչնդոտ Ռուսաստանի Դաշնության եւ ԵԱՏՄ-ի, ընդհանրապես ԵԱՏՄ տարածքի հետ։ ՀԱՊԿ-ի հետ կապված, ՀԱՊԿ-ը մեր անվտանգության համակարգն է։ Այսօր անվտանգության գլոբալ մարտահրավերներ կան եւ ՀԱՊԿ-ի հետ կապված մենք նախաձեռնություններ ունենք, հարցեր ունենք եւ մենք միշտ բարձրացրել ենք ՀԱՊԿ-ում մեր անդամակցության էֆեկտիվության հարցը։ Եվ այսօր էլ մենք բարձրացնում ենք։ Այդ հարցը օրակարգում է եւ մենք հույս ունենք, որ հնարավորինս արդյունավետ կլուծվի այդ հարցը։ Եվ այս առումով նկատի ունեմ հարցի այդ դրվածքը ճիշտ չի, որովհետեւ այդպիսի հարց ընդհանրապես գոյություն չունի։ Այդպիսի հարց գոյություն չունի։ Եվ մենք ուզում ենք խորացնել, այսօր էլ հետ էին ասում, հարցեր են ճում, բայց լավ, Ռուսաստանի հետ առևտրա տնտեսական հարաբերությունները, որ զանգվածը վախենում սանկցիայի տակ ընկնեն։ Այդտեղ տեսեք, մենք ոչ մի ապորինի բան չենք անում։ Մենք առևտրա շրջանառություն ենք զարգացնում եւ ընդ որում թաքուն ոչ մի բան չենք անում։ Այդ ամեն ինչը հրապարակային է, այդ ամեն ինչը օրինական է, եւ իմ ասածը նա է, որ մենք պետք է այս հարաբերություններում գործենք, գրագետ, որպեսզի այդ հարաբերությունների զարգացումը, այդ առևտրատնտեսական հարաբերությունների զարգացումը չբերի խնդիրների։ Որովհետեւ ասենք նույն, տեսեք, իսկ կարծում եմ, որ միայն Հայաստանը չէ, որ պիտի ուզենա, որ Հայաստանը սանկցիաների տակ չընկնի։ Ռուսաստանը նույնպես պիտի ուզենա, որ Հայաստանը սանկցիաների տակ չընկնի, որովհետև եթե ես համոզված եմ, որ այդպեսի բան չի լինի, բայց եթե Հայաստանը սանկցիաների տակ ընկնի, դրանից կտուժի նաև Ռուսաստանը։ Դրա համար մենք ասում ենք եղբայրաբար, եկեք գործենք գրագետ, ճիշտ, որպեսզի այս ճգնաժամը չինական բարի տրամաբանությամբ հնարավորություն դարձնի ունեցանը։ Եվ ոչ թե ընդհակառակը, դուք սպառնալիքի մասին հարց ենք չէ։ Դասեք, մեծագույն սպառնալիքը, որը տեսնում եմ, այն է, որ օրինակ կան ուժեր տարածաշրջանում, որոնք մտածում են, որ Ռուսաստանը շատ կենտրոնացած է Ուկրաինայի հարցի վրա եւ իր մնացած անվտանգային պարտավորությունները գուցե թե այդքան էլ ուշադիր չի լինի, եւ սա հարկ համարեցի բարձրաձայնել դրա մասին։ Եվ փորձում են ագրեսիվ
քաղաքականությունը ոչ միայն շարունակելու, այլև զարգացնելու հնարավորություններ գտնել։ Եվ ևս մի նրբություն, տեսեք ինչ կա։ Ասենք կան ուժեր, ոչ անհայտ, որոնք գալիս են Մոսկվա, սկսում են բացատրել, ասում են, գիտեք ինչ, այս Հայաստանի կառավարությունը, պրոարևմտյան կառավարությունը, պրոարևմտյան կառավարությունը, տեսեք, նրանք ժողովրդավարությունից են խոսում, ես են անում են, Հետո վազում են արևմուտք, ասում են, գիտեք, այս Հայաստանը եւ նրա կառավարությունը պրոարևմտյան, տեսեք, հաշվում են, ասում են, տեսեք, բանը տարին քանի անգամ է Պուտինի հետ խոսում, հեռախոսով, քանի անգամ են հանդիպում, եւ այլն, եւ այլն, ինչի՞ համար է սա արվում։ Փորձ արվում եւ արևմուտքում, եւ Ռուսաստանում Հայաստանի նկատմամբ ագրեսիվության բան ստեղծել, ըմբռնում ստեղծել, ընկալում ստեղծել։ Եվ նաեւ ես խնդրում եմ մեր հատկապես եւ Ռուսաստանի եւ արևմտյան երկրների մեր հայրենակիցները պետքա շատ ուշադիր լինեն այս հարցում, որտեղ երբեմն ներքաղաքական ինչ-որ նկատառումներով սկսում են ձայնակցել այդ բաներին եւ վնաս են հասցնում Հայաստանի անվտանգության շահին։ Հեղափոխական են, արևմտյան են, այս հա հեղափոխական են, մենք հեղափոխությունը մեր ժողովրդով ենք արել։ Եվ հետո էլ պատերազմից հետո էլ երբ որ հարցը առաջացավ, մենք ինքներս նախաձեռնել ենք, գնացել ենք էլի ժողովրդի դիմաց կանգնել ենք, ասել ենք, ժողովուրդ ջան, ես մենք, ես դուք, ձեր որոշումը կայացրեք, ձեր ընդ որում ինչ ենք տենց արել, ոչ թե ուղղակի թողել, չենք թողել հեռացել, մի պարզ պատճառով, որ մենք ասել ենք ժողովրդի ստացած իշխանությունը, մենք չենք կարող շպրտել մի կողմ, թողել գնալ։ Մենք ժողովրդից ստացած իշխանությունը կտանենք, հետ կտանք ժողովրդին, ժողովրդը թող որոշի ինքն ում տալիս է, ում կտա իր որոշումը մեզ համար քննարկման ենթակա չի։ 2018 թվականից հետո լսել եք, որ Հայաստանում որևէ ընտրություն կեղծվի։ Վերջ փակված է այդ էջը, չի լինելու, ժողովուրդը որոշելու է։ Բայց նաև ես հասկանում եմ, շատ բարդ է այս իրավիճակ, շատ բարդ է։ Մեր իրավիճակը ավելի բարդ է, իշխանության վիճակը ավելի բարդ է, գիտեք ինչի, որովհետև 2018-ից հետո, 2018-ին մենք էյֆորիայի պայմաններում եկանք իշխանության, էյֆորիայի պայմաններում, և մենք բախվեցինք դաժան իրականության հետ, չեմ ուզում դրա մասին խոսել, շատ հրապարակային խոսել եմ, կամ գիտեք, շատ բան էլ գիտեք, այնքան է քննարկվել նորից ճարժի, բայց հիմա էլի մենք պետք է ինքներս մեր աշխարհընկալման հետ կապված հետևություններ անենք, պետք է չվախենանք նաև որոշումներ կայացնել, ծանր որոշումներ կայացնել, բայց այնպիսի որոշումներ կայացնել, որը ոչ թե մեզ հետ է տանում, այլ առաջ։ Չպետք այլ փորձենք նույն կետում մնալ, որովհետև նույն կետում մնալ չկա, թվում է, թե մնում ենք նույն կետում, բայց իրականում հետ ենք գնում, այդպիսի հարց չկա, մենք, ես կարծում եմ, Միչայլոց, ի հեճուկս բոլոր կանխատեսումների, մենք շարունակել ենք մնալ վստահելի պարտնյոր, մեր բոլոր գործընկերների համար։ Միշտ չի, որ մեր նկատմամբ նույն վերաբերմունքն ա եղել, բայց մենք շարունակել ենք այդ նույն վերաբերմունքը, և այդպես էլ շարունակելու ենք։ Համեցեք։ Պարոն վարչապետ, մի հատ էլ հարց, իսկ ինչ նոր օրենքներ եք ընդունել բիզնեսը զարգացնելու համար, ինչ իրավիճակ է հիմա Հայաստանում։ Ես ձեզ վստահ ասեմ հետևյալը, որ բացառվում է, որ Հայաստանում լինի բիզնես, որը ասի մեզ չեն թողում աշխատենք, որ ասի գալիս են փայ են մտնում, որ ասի գալիս են նալոգ են ուզում, որ ասի չգիտեմ, բացառվում է տենց բան, չնայած ես ասեմ, այդպիսի առանձին երևույթներ չեն բացառվում, բայց ով որ բռնվում է, բռնվում է, որ գնաց, գնաց։ 2018 թվականին Հայաստանում 3 աստիճանի եկամտային հարկ էր գործում, պատախորդնի նալո, 23%, 20,
66%, 26% և 36%. Մենք եկանք, դարձրինք մի, ասցինք պատախոտ նինալոգը մեր երկրում, իչը վիկսում ենք բոլորի համար միայն 23% և առաջիկա տարիների ընթացքում իչեսնելու ենք դարձնենք 20%. Այսինքն այսքանով բիզնեսին, ոչ միայն բիզնեսին աջակցեցին, մեր միտումը այն է, որ պետք է բիզնեսին հնարավորություն տալ աշխատանքին։ Եվ եթե դուք Հայաստանում համոզված եմ ունեք գործընկերներ, զանգեք և իրենց հարցրեք։ Ես ուզում եմ անդրադառնամ օրինակ ճանապարհաշինարարության ոլորտին։ Այսօր Հայաստանի բոլոր ճանապարհաշինարարական ընկերությունները զբաղված են։ Դուք չեք գտնի ընկերություն, որ ասենք մեզ չեն թողում գործանենք, մեզ տենդեր չենք կարող շահենք, այս չենք կարող։ Ընդհակառակը, մենք այսօր պրոբլեմ ունենք։ Մեր կապիտալ շինարարությունների 2022 թվի բյուջեում 350, պարոն Գրիգորյան, 350 միլիարդ դրամի, այդ ինչքան դոլար անում։ 700 միլիոն դոլարի կապիտալ ծախսենք նախատեսը, այդ շինարարությունը, ճանապարհաշինությունը, այդ դպրոցը, մանկապարտեզը, հիվանդանոցը, չենք կարում այդ ծախսը անենք, որովհետև շինարարները չեն հասցնում պետության հետևից, մենք ասում ենք, այս շենքը 10 շենք սարքեք, իրենք հասցնում են սարքեն 4 շենք, մենք ասում ենք 500 կիլոմետր ճանապարհ, մենք փողը տալիս ենք, իրենք հասցնում են դրա մի մասը, և այդպես շարունակ։ Այնպես որ շատ մեծ հնարավորություններ կան, էլ չեմ ասում տուրիզմի ոլորտը։ Այսօր ես հիմա չգիտեմ ոնց է, բայց օրինակ մայիս, հունիս, հուլիս Երևանում մասնավորապես ինձ տենց են ասել համենայն դեպս, ռեստորաններ գնալու համար պետք է նախապես հերթագրվել, իհարկե նորմալ լավ ռեստորաններ։ Եվ մեր տնտեսակ անաճը ցույց է տալիս, այսօր մենք կիսամյակի կտրվածող 11.5% տնտեսական աճ ունենք։ Եվ մենք համոզված ենք, որ այս տարի լավ տնտեսական աճ ենք ունենալու, բայց ինչ եմ ես անել, 11.5%, բայց ես հույս ունեմ, որ դուք էլ կգաք կմիանաք այդ տեմպին, և դրա համար է նաև, որ մենք խաղության օրակարգն ենք որդեգրում, որովհետև մենք տեսնում ենք, որ տնտեսական նորմալ պայմաններում մեր ժողովուրդը ստեղծագործ է և կարողանում է ստեղծել։ Մենք ուզում ենք այդ ստեղծելու հնարավորությունը տալ։ Հետևական հանածոներով, իսկ բոլոր հանքերին հանձնված, թե ինչ-որ բաներ կա, որ կարելի է տենդերներին մասնակցել։ Ուրիշ պրոբլեմ կա, Հայաստանում կան հանքեր, որոնք ժամանակին բացվել են, մի քիչ շահագործվել են, կիսատ են մնացել։ Հիմա ես հանձնարարել եմ, որ ինչքան բացված տենց կիսատ հանքեր կա, որոնք չեն շահագործվում, գտնել նոր ներդրողներ, իրանց աջակցությամբ շահագործել։ Բայց ենթադրում եմ, որ կլինեն նոր հետազոտություններ և այդպես շարունակ, բայց ես ձեզ ուրիշ բանի վրա եմ ուշադրություն դարձնում։ Տեսեք, Հայաստանի ամենախոշոր հարստությունը և ձեռնարկությունը Զանգեզուրի պղնձեմոլիբդենային կոմբինատն է։ 20 տարի առաջ կամ մի քիչ այդ գործարանը օտարվեց, այն ժամանակ ամբողջական պետական էր։ Հիմա մեր կառավարությունը ինչ արեց, միջոցներ ձեռնարկեցինք, և այսօր Հայաստանի Հանրապետությունը 21% սեփականատեր է այդ գործարանի։ Ընդ որում ես կարծում եմ 20-25%, այդքանը բավարար է, որովհետև մեկը մասնավորը ավելի լավ կաշխատացնի, այսօր մենք փառք Աստծո ենք, շատ լավ գործընկերներ ունենք, ում հետ աշխատում ենք, որ առավել արդյունավետ լինի այդ գործարանը, սկսած տենդերները մեկը մյուսը, որպեսզի լինի օրինակ անթափանցիկ, այդ հազար ու մի բաներ կան, այդ երևույթները չլինեն։ Հարգարժան վարչապետ, խորին շնորհակալություն, նախ եւ առաջ, որ կարողանում ենք նման բաց զրույց կատարենք, ու դրա համար հենց 3 վայրեջք կատարելիս Մոսկվայից չէի սպասում, որ այս հանդիպումը պետք է ունենա, քանի որ ես եկել եմ մեկնելու Մոսկվայից մասնակցելու ֆորումին որպես ներկայացուցիչ անկոլոգիչի ուսուցաբանական կենտրոնի։ Ես բիզնեսմեն չեմ, ոնց որ ասեցիք, ու 13 տարեկանից դուս եմ եկել Հայաստանից, ծնվել, մեծացել եմ Վանաձորում, Մագովի գյուղի
բնույթ ունեմ ու 13 տարեկանում տեղափոխվել Տուլա քաղաք, հիմա ղեկավարում եմ Ռուսաստանի նախարարության, Ռուսաստանի Դաշնության նախարարության ռուսկաբանական գծով հիմնական կոնսուլտանտը ստրատեգիա մինչև 24 թիվ ու հետագա ստրատեգիան 25-30 թիվ։ Իհարկե մենք արդեն մի տարի է համերաշխում ենք մեր կոլեգաների հետ Հայաստանի, ես եմ ինիցիատիվը տալ այդ շփումը, մինչև կուզեի ես երկու հարց տալ, երրորդը որոշ կոմենտարի տա այն իհարկե դրական փոփոխությունների համար, որը կատարվում է Հայաստանում։ Առաջի հարցը խնդրում եմ չընդունեք որպես բառացի, իմ հենց դա եմ ուզում հարցնել, մի քիչ ուժի ձևով փորձեք նայել, որ ասացիք, որ ճանապարհները բացելուց հետո, դաժե անգամ օրինակը բերեցիք մսի, որ դա պետք է կերակուրը անգամ ուտի, որ մի քիչ ինչ հնարավոր է, որ ճանապարհները բացենք, լրիվ կատարվի այնպես, ինչ որ դուք իհարկե ճիշտ եք համարում ձեր ինֆորմացիայով, բայց մսի գինը ճիշտ է։ Բառացի կոնկրետ մսի մասին չի խոսքի գնում, բաբշե, ու դա տեղի չունենում, գիտեք ինչ պատճառներով էլի, որոշ սիստեմատիկ կա այդ պրոբլեմները, թե այդ պրոբլեմները հիմա լրիվ պրոֆիլակտորեն լուծված է ու այդ խնդիրը, այդ ռիսկը չկա։ Տեսեք, շատ ճիշտ հարց է, եւ ես հենց այդ էի ասում։ Հայաստանի Հանրապետությունում բացառվում է, որ լինի որևէ գործարար, որ ասի ինչ չթողեցին, ես ինչ ներմուծեմ, ինչ չթողեցին, ես ինչ արտահանեմ։ 2019 թվականին մի շատ հետաքրքիր վիճակագրությունը հրապարակվել։ Ամբողջ աշխարհում տեղի ա ունեցել սննդամթերքի գների բարձացում, Հայաստանի Հանրապետությունում տեղի ա ունեցել սննդամթերքի գների անկում։ Ինչի՞, մի բանի շնորհիվ, մենաշնորային որևէ երևույթ չի եղել։ Բոլորը այսօր ես պատասխանատու ասում եմ, բենզին, շաքարավազ, ինչ կա, ով ինչ ուզի կարող է եւ ներմուծի եւ արտահանի։ Եվ ձեր ասած հարցը, եթե ես ճիշտ եմ հասկանում, ես բացառում եմ այդ երևույթների վերադարձը, ես բացառում եմ, դա չի կարող լինել ուղղակի։ Երկրորդ հարցը, իհարկե եթե հնարավոր է այսօր ասել, բացել, այսօր հանդիպում եմ տեղի ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահի հետ, կա ինչ-որ մաս, որը որ կարանք մենք իմանանք, թե հրավոր չէ։ Ըստ էության տեսեք, եթե նախադասությունների մակարդակով կորեկտ չի, բայց ընդհանուր առմամբ գիտեք մենք ինչ ենք քննարկել, ինչ ենք մենք քննարկել։ Մենք քննարկել ենք Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը, մենք քննարկել ենք Լեռնային Ղարաբաղում ռուս խաղապահների գործունեության հետ կապված հարցեր։ Ես իմ գնահատականն եմ տվել բարձր ռուս խաղապահների առկայությանը եւ գործունեությանը, բայց նաեւ նկատել եմ, որ լրացուցիչ կարգավորման անհրաժեշտություն ունեցող հարցեր կա։ Մենք քննարկել ենք ավիափոխադրումների հետ կապված հարցեր, օրինակ։ Մենք հիմա շատ ուզում ենք, որ եւ Ռուսաստանն է ուզում, եւ Հայաստանն է ուզում, որ մեր միջև ավիափոխադրումները ակտիվանան։ Քննարկել ենք, թե ինչ հարցեր կա, որ կարանք լուծենք, որպեսզի այդ հարցը լուծվի։ Մենք քննարկել ենք տարածաշրջանային խնդիրների հետ կապված Հայաստան-Ադրբեջան հարաբերություններ, Հայաստան-Թուրքիա հարաբերություններ եւ այս համատեքստում Ռուսաստանի մոտեցումները, դիրքորոշումները եւ հնարավոր դերակատարումը։ Մենք քննարկել ենք, այո, Հայաստան-Արևմուտք Եվրամիություն հարաբերությունների հետ կապված հարցեր, մտքեր ենք փոխանակել, ինչ տեսը, այսինքն մեր դիրքորոշումներն ենք արտահայտել եւ ուրախ եմ արձանագրել, որ Ռուսաստանի, ինչպես ես ասացի, ոնց որ թե մեր ընկալումները շատ մոտ են, որովհետև մենք շատ բաց թափանցիկ ենք աշխատում, մենք այն ինչ հարց ենք քննարկել, ապաշրջափակման հարցն ենք քննարկել, Լեռնային Ղարաբաղի հիմնախնդիրը ասի, մեր օրակարգի բոլոր հումանիտար հարցեր, գերիների հետ կապված, մեծ հաշվով, երբ որ մենք նստեցինք, այսինքն հանդիպեցինք, Ռուսաստանի նախագահը շատ դիպուկ դիտարկում արեց, ասես դե սկզբունքորեն անընդհատ կապի մեջ ենք, էական չի, անձամբ հանդիպում ենք, թե հեռախոսով ենք խոսում, այնպես որ նկատի ունեմ, ոչ մի գաղտնիք չկա, նախադասությունների մակարդակով փոխանցելը ճիշտ չի, իսկ օրակարգի մակարդակով բոլորը ամեն ինչ գիտեն։ Այո, եթե թույլ կտաք,
Я зеревья русалим, сейчас они облегчали из вами. Я, конечно же, еще обращаюсь к нашим соотечественникам всем, потому что я то, что подтверждаю, потому что у меня есть друзья, которые занимаются строительным бизнесом, большие, они в топе, десятки строителей, они действительно сегодня не успевают это делать. Сегодня они не успевают, это косвенно, хотя я, опять же, не вправе это расценивать как плюс или минус. Точно так же, как я не специалист в военном деле, чтобы ставить под сомнение возможность или невозможность другого исхода из того, что сейчас мы имеем после 44-4-дневной войны. Я просто объяснил, что я не являюсь профессионалом, но там, где я являюсь действительно стараюсь быть компетентным, я точно могу сказать, что мы встретились в августе прошлого года с министром Екин Аванасяныет. Это была моя инициатива, просто по приезду в Армению. Обычная беседа. Она закончилась в следующей встрече с директором Национального центра Армении. Очень критичное отношение все время было, потому что я вырос в главном институте, аналогичном институте в России, и всегда видели серьезные дефекты, несмотря на все усилия. Встретился, потом согласовал уже с моим руководством и с Михаилом Альбертовичем Мурашко встречу Российско-армянский форум, который прошел в декабре на площадке нашего центра. Ну, это не секрет тоже, я синициировал вот эту атмосферу, чтобы все сорганизовали, гости наши приехали из Армении, уехали. Ну и дальше мы перешли к делу. Сейчас я могу сказать, коллеги, то, что делается, вот, допустим, на примере здравоохранения, там, где я могу точно дать оценку, там действительно революционные изменения. Почему? Потому что не изменив госзадание, не увеличив государственный объем финансирования в учреждениях, хотя такой потенциал есть, привели специалиста. Кстати, эксперт переехал, наш соотечественник из Благовещенска. Нарек Манукян. Крайне редкий человек с большим опытом менеджмента, еще и врач-онколог. Он сделал революционные изменения, там надо учиться и учиться тому, как он это сделал. Мы, кстати, с вами, наверное, 8 числа в октябре увидимся на открытии одного курса. Мы приезжаем по приглашению армянской стороны нашей делегации. И это шаг, это пример. Вот эта модель, как можно было в рамках, это то, обычно, понимаете, очень многие наши умные бизнесмены говорят, вот в Армении должны научиться интеллектуально, правильно управлять, а не просто потреблять деньги диаспоры. А тут не эта модель. Тут то, что было, они оптимально правильно сделали. Сегодня онкоцентр – ключевое учреждение страны. Она вытеснила конкуренцию, хотя она есть, многие другие учреждения частного сегмента. И сегодня это достойный пример, как должно быть. И, кстати, то, что там нет педпатверчка, госбюджет, это не потому, что этих средств нету. Просто эти средства направляются на другое учреждение, СУР Григорий Лусаворич, где тоже я встречался, мне было интересно. Встречался с директором, сейчас мы уже общаемся, коммуницируем. А там вообще шикарно. Учреждение было ключевым и базовым во время пандемии, она себя оправдала. То есть я почему сейчас это все объясняю? Вот на примере этих деталей, вот результат, я могу точно утвердить, не в качестве лести вам, и в то же время наоборот, я хочу сказать, что это вот результат и показатель. То, что мы получим в финансовых рынках или по результатам оценки, что мы в 11 месте, это тоже это глобально. Но в отрасли, а социалка это самое тяжелоподъемное. Я курирую то же самое направление на федеральном уровне и приехал сюда для того, чтобы аналогичную оценку дать по Дальнему Востоку. У нас есть результаты. Это очень сложнейший процесс. Поэтому огромное спасибо команде. И самое последнее скажу, завершу. Сегодня я с супругой приехал, мы стояли на форуме, уже пленарка шла, правда. И мы видим там шахматный турнир. И она говорит, ты знаешь, у нас, оказывается, в школе есть предмет по шахмату. Это маленькая деталь, опять того, как должно быть сегодня и куда направляются, в том числе и вопросы образования. Я очень тонко постарался и вопросы строительства, образования, но это если считать как демагогию, здравоохранение, революционные изменения, это показатель, индикатор. Спасибо вам, вашей команде, сплоченной. Мы находимся в армянском храме. Бог нам помощь, аствас мес пагапан. Там эти на революцион, патрастенк, энкан, ишкан, каровенк, умишканк. Мишнур хандипун. Шнуракал.
Շնորհակալ եմ, շնորհակալ եմ շատ, այո, ես տեղյակ եմ, որ շատ լավ համագործակցություն է ձևավորվել, նախարարը զեկուցել է, միակ բանը, որ պիտի խնդրեմ, որ շարունակեք ներգրավված մնալ, և շարունակեք աջակցել այդ պրոցեսին, որովհետև այո, ես մի փոփոխություն եմ օնկոլոգիայի ոլորտում կուզեի նշել, որ երկար տարիների ջանքերից հետո Հայաստանում այդ արագացուցիչը, որը իզոտոպեր է արտադրում, որը օգտագործվում է բանի մեջ, ախտորոշման մեջ, վաղ հայտնաբերման հետ քաղցկեղային հիվանդությունների, շատ ուրախ եմ և հպարտ եմ, որ դա գործում է և այսօր ռեալ ախտորոշումներ են արվում, նախկինում այդպիսի հնարավորություն չկար, եթե իզոտոպերը դրսից էին բերվում, հիմա տեղում է արտադրվում, որակի մասով այդքան չգիտեմ, բայց մենք նաև Գրիգոր Լուսավորիչ կենտրոնում մենք միլիարդների ներդրումներ ենք արել և ժամանակակից տեխնիկա ենք ձեռք բերել բժշկական, ընդ որում մեր տեսլականն ինչ է, որ պետք է և մասնավոր սեկտորը լինի առողջապահության, բայց պետական էլ պետք է լինի, որպեսզի գների վրա որոշակի ազդեցություն ունենի, որովհետև երբ որ մասնավորը հանկարծ տեսնենք, որ գները շատ բարձրացնում է, մենք պետական որոշումներով կարողանանք նաև որոշակի զսպել այդ ամեն ինչը։ Բանակի հետ կապված, ես տեսեք, դուք գիտեք, որ քրեական գործեր են հարուցվում, քննվում են և այլն, և իմ զգացողությունն ենա, որ դրանց հետևությունը լինելու է այն, որ այո կարող էր այլ ելք լինել։ Եվ ես չափազանց կարևոր եմ համարում, որպեսզի մենք ի վերջո բոլորով գտնենք այդ պատասխանը, ինչու այդպես չեղավ, ինչու այլ ելք չեղավ, նույնիսկ եղածուխ հնարավորությունների պայմաններում, ինչու այդպես դասավորվեց ամեն ինչ, որովհետև դրանք շատ լուրջ հարցեր են, դրանք շատ լուրջ հարցեր են, և արդյոք ինչ-որ ուժեր կային, որոնք շահագրգռված էին պատերազմի այդ ելքով, և իրանք շահագրգռված էին, ոչ միայն շահագրգռված էին, այլև ուզում էին այդպես լինի, ոչ հետևյալի համար, որպեսզի Հայաստանում քաղաքական պրոցեսներ հարուցեն և Հայաստանում իշխանափոխություն տեղի ունենա։ Կարող է, ես տեսեք, ես պնդում չեմ անում, բայց ես ուզում եմ, ես սենց բան սենց ուղիղ չեմ ասել, բայց ուզում եմ ասել, որ հիմա փաստեր են ի հայտ գալիս, որոնք այս հարցը իմ մոտ գնալով ավելի ուժեղանում է, գնալով ավելի ուժեղանում է, և ես հույս ունեմ, որ մեր իրավապահ մարմինները բավարար չափով օբյեկտիվ կգտնվեն այս հարցերի պատասխանը գտնելու համար, որովհետև ոմանք փորձ էին անում տպավորություն ստեղծել 2020-21 թվին, թե իշխանությունը և ես անձամ, դենց ինչ որ ուզում ենք պատերազմի հանգամանքները կոծկենք, ծածկադմփոց անենք, ես անենք, են անենք, են, ես ասում եմ ժողովուրդ ջան, ոչ, հակառակը, մենք իշխանությունը շահագրգռված է, որպեսզի ճշմարտությունը բացահայտվի, իսկ հիմա երբ որ արդեն կոնկրետ գործողություններ են ելնում, հիմա այդ նույն մարդիկ ասում են, իշխանությունը ես ինչ անում, ուզում ա գցի բանակի վրա, ինչն ենք ուզում գցենք բանակի վրա, ուզում ենք հասկանանք, որտեղ ինչ ա տեղի ունեցել, որովհետև հանգամանքներ են իհայտ գալիս, որ ես չեմ հասկանում, հրամանատարներից հրամաններ են եղել, եթե դա հաստատվի, որ ես չեմ կարում հասկանամ, ոչ քաղաքականապես, ոչ բարոյապես, ոչ ռազմականապես, ես չեմ կարում հասկանամ, ով ինչ, հիշում եք, որ ասում էին բան, իշխանությունը բան արել, շուշին տվելա, շուշին ծախելա, ես արել, են արել, շատ լավ քրեական գործ է հարուցված, մարդը ձերբակալված է տարումով, հիմա էլ հանդես են գալիս պաշտպանության, հիմա ով է շուշին տվել, ով է շուշին տվել, ես չեմ հասկանում, էդ ինչի են պաշտպանում, բայց սրեր եք ճոճում պատերազմից առաջ, թե ձեզ ճշմարտությունը չէր հետաքրքիր, թե ձեզ հետաքրքիր էր իշխանությունի ժողովրդի կողմից ընտրված իշխանությանը մի քանի հոգու շարեր պատերի տակ գնդակահարել և ասել վերջ, թեման պրծավ, չի պրծնելու ես թեման, ես ուզում եմ ձեզ ուղի խոստանամ, չի պրծնելու ես թեման, ես թեման միջև վերջին թելը պետք է բացվի, հեշտ չի լինելու և առաջին հերթին չկա ավելի շահագրգիռ ուժ, ով որ ուրիշ բան ասի երբեք չհավատա, մի վարկյան անգամ չհավատակ, որ ավելի շահագրգիռ ուժ պատերազմի մասին ճշմարտության բացահայտման կա, քան իշխանությունը, մի վարկյան չհավատակ, և այսօրվա ռեակցիաները դա ինձ ցույց տալիս, ասում են,
պատերազմի հաջորդ օրը բան էին անում, իմ հրաժարականն էին պահանջում են հիմնավորման, որ Շուշին հանձնել են, որ ես հանձնել են, որ են հանձնել են։ Հիմա երբ որ այդ հանձնման հանգամանքները բացահայտվում են, ձերբակալություններ են տեղի ունենում, այդ նույն մարդիկ հայտարարություններ են անում, ստորագրություններ են հավաքում, բա մի րոպե, այդ ի՞նչ ա եղել, ինչո՞ւ ա, դուք չէիք բան անում, որ մեղավորները պարզվեն, բացահայտվեն։ Թե ձեզ համար կարևոր էր, որ մեղավորը հատկապես կոնկրետ անուն ազգանուններում թղթի վրա գրված ցուցակը լինի։ Չի լինելու այդպես։ Ինչքան էլ դաժանել, ինչքան էլ բարդ լինի, այո, մենք գնալու ենք եւ խորանանք, բայց արդյունքում էլի մենք ենք մեղավոր դուրս գալու, ինչի՞։ Որովհետեւ անընդհատ ասել ենք, դե մեր բանակն ա, չքննադատենք, լավն է մեր բանակն ա, բանակի հետ գործ չունենք, բանակի մասին բան չասենք, բանակի վրա թևերներս փռենք եւ ընդ որում փռել ենք նաեւ 18 թվից հետո մենք միլիարդ հսկայական միջոցներ ենք ծախսել բանակի վրա, բայց մենք պարզվում է հանգամանքը, որ նույնիսկ մեր պայմաններում այդ տված միջոցները միշտ չի որ գնացել է, հասել է այնտեղը, որտեղ պետք է հասներ։ Իսկ ինչի պետք է ներենք մենք որևէ մեկին, սա ինչ պագոն ուզում առնի ուսին, ինչ մեդալ ուզում առնի դոշին, ինչի պետք է ներենք սա, մեր որևէ մեկը սա կարա բացատրի։ Չկա ներում այդ մարդկանց, չկա ներում այդ մարդկանց։ Ես երբեմն տպավորություն եմ ստանում, թե այդ մարդիկ ոչ թե իմ հրամաններով են առաջնորդվել, ես իմ որդեից եկող ում հրամաններով են առաջնորդվել, դավաճանությունից եմ խոսում, սրանից ավելի մեծ դավաճանություն կա։ Ես ուզում եմ ձեզ ուղիղ ասեմ, ես հարցում կոմպրոմիս չի դնելու, բանակից գողացած ոչ մի գեներալ չի ներվելու ժողովուրդ, ոչ մեկը չի ներվելու, գեներալ լինի, սերժանտ լինի, տո վարչապետ լինի, տո նախագահ լինի, տո նախարար լինի, տո նախարարի թեկնած լինի, չի ներվելու։ Ընդ որում 18 թվին ես տեղել եմ ազնի, 18 թվից հետո մի քանի առիթներով ես մեր բանակի ղեկավարությանը հավաքել եմ, ասել եմ, լսեք, տարբեր նամակներ են ինձ գրում, այդ նամակներով ես հավաքել եմ, ասել եմ, սենց բան են ասում, կարա սենց բանը լինի, ասել եմ, պարոն վարչապետ, բամոց չի, ոնց կարա տենց բանը լինի, հետո կարա սենց բանը լինի, կարա, ես ասել եմ, ես դուք, ես պարտավոր եմ ձեզ վստահել, եվ ես ձեզ վստահում եմ, բայց իմացեք, ով որ երբևէ պարզվի, որ բանակից մի կոպեկ գողացել է, իմ անձնական թշնամին է, համաձայն եք այս պայմանի հետ, բոլորը ասել են համաձայն եք, դե թող հիմա ոչ մեկ չնեղանա, չբղավեն, ձեներ չհանեն, որովհետև ես 18 թվին եմ պայմանագրել, ասել եմ, տեսեք, պարունայք, ընդ որում հաշվի առնելով բանակի ինստիտուցիոնալ կարևորությունը, ես նվազագույն կադրային միջամտություն եմ արել բանակում, մտածելով, որ լսեք, վերջը մեր բանակն այս մարդիկ, սա ու քաղաքական բան չի, որ ասեմ, քեզ հետ չեմ ուզում աշխատեմ, քեզ հետ չեմ ուզում աշխատեմ, քեզ բոլորի հետ էլ ուզում եմ աշխատեմ, իմ առաջին կանխավարկածն այն է, որ ես մարդուն վստահում եմ այնքան ժամանակ, մինչև չվստահելու կոնկրետ պատճառ չունեմ, բայց ասել եմ մի պայմանում, ով որ պարզվեց բանակից մի կոպեկ գողացել է, իմ թշնամին է, մինչև կյանքիս վերջ հետապնդելու եմ բոլոր հնարավոր օրինական բնականաբար միջոցներով, չնայած պետք է խոստովանել, որ հետապնդողը մենք չենք, հետապնդողը իրավապահ մարմիններն են, որոնք օրենքով սահմանափակված են, եւ դատերն էլ հրապարակային թողան են, եւ թող հանրությունը լսի, քննարկի, քննի եւ ուշադրություն դարձնի։ Եվ այո, մենք գնալու ենք այս ճանապով, ում ուզում ա դուր գա, ում ուզում ա դուր չգա, էլ եմ ասում, կապ չունի ինչ պագոն ունի ուսին, ինչ մեդալ ունի դոշին, եթե գողացել ա, պատասխան։ Շնորհակալություն ձեզ ու շնորհակալ ենք ինձևով, մենք մեր կողմից պատրաստ ենք։ Շնորհակալ եմ շատ, հարգելի գործընկերներ։ Я сам обалдел, а мы не остались.